Ունեմ պրոյեկտս վերապնակեցնելու կաղապարի շուրջ է։ Ես ամառ եկա Շուշի մեջ ժամանակացույցի եւ Շուշացիներ նկարեցի, որ արդեն իրենք դուրս են եկած Շուշի, ասենք Մարդագեր, Հարդրուտ, կամ Սումգայիթ, Բաքու ատերը։ Ուրեմն վերապնակեցողներ ու նկարներ արի, եւ ուրեմն այդ նկարներով վերապնակեցնեմ աս շենքը, փլատակ շենքը, որ հետքերեն մեկն է Ղարաբաղի պատերազմի։ Աս շենքերը, որ միշտ կտեսնեի, պլադակ շենքերը, անընդհատ վրասկաստեին, ժնշում գնային ձի, որտև ասանք սև աչքերով ես են աս մեզ պատոհանները, և շենքը կա, և աս մութ աչքեր մահվա պատկերն էր ինձի համար աս շենքերը, որ միշտ կխանքանային ձի, որ աս չի աս աղոր փողոցին վրա օրինակ, աս մահվա ներկայությունը գա, և նույն ժամանակ մահվա ներկայությունը մարդոց հոգեգանին, սկացական, կյանքի մեջ և իրականության մեջ ա մահը, շատ ավելի մոտ է հոս, ժողովրդին քան տեսենք ուրիշ տեղեր։ Ուրեմն աս նկարները տնելով հոս, քունավոր մարդիկ իրենց վերեն վար նկարները կվերա կենտանացնե, կյանք կբերե մերած շենքին։ Հարց կար, ինչ տեսակի նկար պիտի տնեմ աս շենքի մեջ։ Մտա եկեղեցի, Գազանչեսոս եկեղեցին, և հոնք տեսնեք, աս գամարներու մեջ տրված երկրպարակ նշմարեցիք չէ, բաները կան, սուրպերը կան, և ամբողջ մարմինն է սուրպը, և հոնք գեցած է, ասանք ծեղոմը վերենք դիտեք, ուրեմն, և այդ երկրպարակն ասի, որ պետք է ուրեմն, աս գամարային շենքը լրիվ ամբողջ անձը պորտրետ է լա, որ այն ժամանակ ուրեմն կգաբվի տեղական այկոնոգրաֆիին, արվեստին։ Մարդիկ կանցնին ոստը կտեսնեն, գրջանչնան օրինակ, որա անի ընգերումի սեցասարամիս մեջը, կամ անի ջոնին է, կամ ալ նկարվողները պիտի կան, և մի քանի հատ արդեն եկան, տեսան իրենց նկարը, խանտավարվեցան, ինչ պիտի լավ, իրենց բացատրած էին ինչ պիտեն, բայց արդեն մովցած էին, գիտես։ Իրենք եկած են վերապնակեցնել այս շենքը, այդ հարաբերությունը ստեղծված է։ Շուշի վերապնակեցված չէ, մեկ երրորդը Շուշիի մեր ժողովուրդը, մեկ երրորդը կլեցրե քաղաքը, չէ։ Մեծ հարցեր կան հոն, սոցիալական և ընկերային և էկոնոմիկ և անանք հարցեր կան, որ դժվար է մարդիկ այլ հարցերու մեջ, որ գաբրին ամեն օր և անոնցնեմ կպայքարին անընդհատ, որ գաբվին արվեստիչությամբ, դժվար է գաբը ստեղծելը, բայց այդ էլ չէ, որ պետք չէ փորձես։ Ամեն բան կնկարվի, վիդեոյի վրա կառնվի և պիտի սփռվի ինտերնետի միջոցով աշխարհի 4 կողմը, և եթե հաջողենք, պիտի ճանաչվի, և պիտի Շուշին այն ժամանակ արվեստի շրջանակներու մեջ և մշակութային այլ շրջանակներու մեջ կիցվի, որ Շուշի վեր տեղ մնա, ասես ինչ տեղ է, և այն, և արդեն ադիգա մեկ քայլ մնա, փոքր քայլ մնա գարելի Շուշին վերականգնման պրոցեսի մեջ։